Այսօր ես մրցելու եմ Հայաստանի ամենաուժեղ երեխայի հետ, որը 19 անգամ դարձել է Գինեսի ռեկորդակիչ։ Դավիթը պատմության մեջ միակ մարդն է, ով ատամների օգնությամբ կարողացել է քաշել հիների շարասյուն։ Այսօր մենք նրա հետ մրցելու ենք երեք տարբեր չելենջերում, որը բացառապես կապված է ուժի հետ։ Սկսում ենք ուժայինից։ Մենք այստեղ ունենք, ինչպես տեսնում եք, բոքսի չափիչներից։ Սրա օգնությամբ մենք անելու ենք հենց հիմա չափենք մեր ուժը ու հասկանանք, թե ով է ավելի ուժեղ՝ 22 տարեկան երիտասարդը, թե 10 տարեկան ռեկորդակիր 19 անգամյա, ով որ կծալի Արսենին, կշպրտի են կողմ, ու վсё, Արսենն է կամաչի կգնա։ Ամեն մեկս ունենք 3 փորձ։ Հաշվում է ամենաբարձր թիվը։ Քո ամենաբարձր թիվը ու իմ ամենաբարձր թիվը։ Ով որ ավելի ուժեղ խփեց, դե ինքն էլ կրում է առաջին ռաունդում։ Էս ինչ վստահ հայացք ունի իմ դեմքը ու իրա։ Ո՞վ է սկսում, давай, Չինգո։ Դու սկսի, գնաց։ Հիմա երդում եմ, ես даже չգիտեմ ոնց են անում, որ շատ ուժեղ են խփում, այս իրա ձևը, բայց հեսա կֆիքսենք։ Առաջին ուդարը տա։ Էսի պրոպուսկ գնաց ոնց որ։ Ոնց, էսի պրոպուսկ գնաց։ Էսի արա չէ, լավ է, հե լավ։ Չէ, էսի պրոպուսկ գնաց։ Երկու փորձը ունի։ Գոնե երկու փորձը պրոպուսկ է թա, որ այն մեկով գոնե կանանք հավասարվենք։ Давай։ Պատրաստ ենք։ Օй, արա, էս ինչ զենեկա վրա։ Էսի գնաց։ Էսի գնաց։ 751, Դավո ջան, արա, 751, արա։ Ուրեմն եկել է Դավոյի վերջին հարվածի ժամանակը։ Ինքը խփում է, արդեն իր ամենաբարձր թիվը ֆիքսում ենք ու արդեն հարվածում եմ ես։ Եթե առաջին չելենջով միանգամից կռվեմ, էդի մի քիչ խայտառակություն կլինի, բայց դենց կփորձենք անենք, որ տենց չլինի։ Չէ, Դավո ջան, դու համաձայն ես, չէ՞ որ ես կրեմ։ Այո։ Պատրաստ։ Իշապ։ Ամենավերջինն է։ Ուշադրություն ես դարձնում ու մխում ես։ Անցած ինչքան է, հիշում ես։ 751։ Չէ, անցած ինչ անցավ։ Երկրորդ հարվածը ամենահզոր հարվածն էր։ Մի հատ խնդրում եմ, դուք փորձեք 10 տարեկան հասակում 751 խփեք, ես կասեմ ձեզ հալալա։ Եկել է ուժեղի հարվածի հերթը, 751 ոնց որ էս փոքր կողմն է արել, հիմա տենանք էս ուժեղ հարվածները ինչ է անում։ Հիշեցնեմ, որ ես մի անգամ տանձիկին խփելուց ճկուտս գցեցի դուրս։ Արսես դուխով։ Ախ, արա, 20, ասա չասում եմ պակաս Դավո։ Ձեռս ցաված արա։ Խնդրանք, բոլորդ վստահ եմ, որ այս sense մի սարքին հարվածել եք։ Կոմենտարում մի հատ գրեք ձեր թիվը։ Ինչքան եք խփել, հա։ Ու կողքը գրեք ձեր տարիքը։ Էդ էլ է կարևոր պայման։ Բաժանորդագրվեք, որ Արսենը ուժեղ խփի։ Օ, հենց հիմա կարմիր կոճակի վրա սեղմում ենք, համ վիդեոները բաց չենք թողում, համ էլ Արսին ուժ է գալի։ Արա քիչ չի ելնում, ախպեր, էս սարքը վրաս։ Ուրեմն եկել է վերջին հարվածի հերթը։ Վերջին ուդարը, սեղբեր։ Արա ոնց են խփում մնացածը, սենց։ Էսի լայքը գնաց ու խփում եմ։